Ողջույն Նորագիր Նյուզի սիրելի հետևորդներ, եթերում ըստեյությանն է մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք հոգեբան Հայաստան դաշինքի անդամ Միլդադ Մադաթյանին։ Բարև ձեզ, պարոն Մադաթյան, շնորհակալ ենք հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ, որ հիշել եք։ Սիրով։ Պարոն Մադաթյան, նախ ինչպես հասկանանք, ինչպես կգնահատեք մեր երկրում այս տիրող քաղաքական իրավիճակը, հաշվի առնելով հասարակական պառակտվածությունը եւ իշխանության ու եկեղեցու միջև լարվածությունը։ Հասարակության պառակտվածությունը նոր չի, 2018 թվականից այս իշխանությունները ձգտել են այդ պառակտմանը եւ հասել են այդ պառակտմանը, Փառք Աստծո պառակտման այն անջրպետը, որը գոյություն ուներ ասենք 19-20 թվականներին մի փոքր հիմա գերակշիռ դարել է այլ կողմ եւ այսօրվա իշխանությունների ջատագովները դարձել են փոքրամասնություն եւ կարծես թե այդ բևեռացումը ծանրակշիռ դառնում է ընդդիմության կողմը, այսպես ասեմ, ինչը լրիվ հակառակն էր 18 թվականին, եթե հիշում եք։ Փառք Աստծո որոշակի տրամաբանություններ սկսում են գործել գոնե ժողովրդի տրամաբանության մեջ, որտեղ կառավարության տրամաբանության մեջ մենք լրիվ աբսուրդի երկրում ենք գտնվում, ինչ վերաբերվում է իշխանության եւ եկեղեցու կոնֆլիկտին, այսպես ասեմ, կամ ավելի ճիշտ ձևակերպենք իշխանության զրպարտումներին եկեղեցու նկատմամբ, ոտնձգություններին եկեղեցու նկատմամբ, եկեք հասկանանք, որ այսօր իշխանությունը գտնվում է հոգեվարքի վիճակի մեջ, հոգեվարքի վիճակի մեջ շուտով մահացող մարդու տված շարժումները թվում են շատ ուժեղ, բայց իրականում սա ուղղակի այն վերջի ճիգերն են հավաքած, որը արվում է, եւ դրա հաշվին կատարվում են քայլեր աբսուրդի ժանրից, եւ բացահայտումներ, դիմակի պատռումներ։ Նիկոլ Փաշինյանը հիմա պատռում է իր դիմակը, որ ի սկզբանե առաքելական եկեղեցու հետ ոչ մի կապ չի ունեցել։ Հիշում եք 18 թվականին դեռևս ես մեկը գոռում ճչում էի, որ Հայաստանի բոլոր սեկտաների ներկայացուցիչները պահել են Նիկոլ Փաշինյանին, եղել են միծինգների եւ այլ իրավիճակներ եւ նույնիսկ կասկածներ կար ըստ օդում կախված լուրերի, որ Նիկոլ Փաշինյանը կյանքի խոսք եւ այլ այս բանը խոսում էին, չգիտեմ դա ճիշտ է թե սխալ է, այս պահին վստահ կարող ենք ասել, որ համենայն դեպս ավանդական եկեղեցու հետ ոչ մի առնչություն Նիկոլ Փաշինյանը չունի, հայի հետ ոչ մի առնչություն Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխանությունը չունի։ Այսքանը կարելի է ասել այս մասով, ասեմ, որ ես ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր այս ամենը սառնասրտուն են նայում եւ հասկանում եմ, որ վերջի ճիգերը երկարատև չեն կարող լինել։ То есть, եթե ես լինեի Նիկոլ Փաշինյանի տեղը, գոնե հոգեվարքը կպահեի ընտրություններին ավելի մոտ շրջանի համար, որտեվ հիմա սպառվելու դեպքում ջախջախիչ պարտություն ա կրելու ընտրություններում։ Եկեղեցու դեմ սկսած արշավի ֆոնին Միքայել եւ Բագրատ սրբազանները կալանավորվեցին եւ տեսակետներ կան, որ հենց Նիկոլ Փաշինյանի հրահանգով։ Ինչպես եք վերաբերում սրբազանների կալանավորմանը ձեր գնահատմամբ, սա իրավական գործընթաց է, թե ուղղակի քաղաքական հետապնդում։ Ես այսպես ասեմ, ես ներքին համոզմունք ունեմ, որ արդեն երևի 5-7 տարի է Հայաստանում առանց Նիկոլ Փաշինյանի հրահանգի ոչ ոք չի կալանավորվում։ Սա իմ ներքին համոզմունքն է, որը փաստացի կարող եմ հիմնավորել։ Սկսած վնգստացող դատավորներից կհիշեք, ես ուզում եմ թարմացնել նաև մեր հիշողությունը, որովհետև մենք կարագ մոռանում ենք։ Վերջացրած նրանից, որ չկա այդպես դատավոր, որ իմ հրավանը չկատարի։ Հիշում եք, սա Նիկոլ Փաշինյանի խոսքերն այս ցիտում եմ ուղղակի։ Եվ այսօր նայելով այն դատական process-ներին, որը տեղի է ունենում, սկսած երկրորդ նախագահի դատական process-ից, Լևոն Քոչարյանի ֆարսից, որը տեղի է ունենում, Սամվել Կարապետյանի ֆարսից, որը տեղի է ունենում, հասկանում եք, չէ՞ որ դա ֆարս է, բացառապես այնտեղ ուրիշ ոչինչ չկա։ Եվ վերցած սրբազաններով սա ուղղակի անհեթեթություն է։ Հիմա ինչ վերաբերում է սրան, եկեք հասկանանք, որ Փաշինյանի համար հաջորդ 5 տարին իշխանության կենսական նշանակություն ունի։ Փաշինյանը անցել է բոլոր կարմիր գծերը։ Ինքը անարգել է հայ ընտանիքը։ Ինքը զոհել է 5000 հայորդիներ։ Ու սրանց ծնողները ոչ բոլորի, բայց շատերի ծնողները
համոզված եմ հոգեբանական առումով վրեժով լցված պիտի լինեն։ Դա ստատիստիկայով այդպես որ նայենք այդպես է լինելու։ Ինքը խախտել է քրեական օրենսգրքի բոլոր նորմերը եւ Սաակաշվիլու վառ կերպարը ինչի է սիմվոլիկ որ հիմա Փաշինյանին մի մարդ ամենակ պատժ կանում Սաակաշվիլին ուրիշ ոչ մեկ որտեվ Սաակաշվիլին ակնհայտ տեսնում է Սաակաշվիլին կրթված է տարբերություն Փաշինյանից կրթություն ունի եւ ակնհայտ տեսնում է որ մի բան տախցում էլ սա է բթելու Հիմա եւ Փաշինյանի համար ընտրությունները ուղղակի ընտրությունների նշանակություն չունեն Եթե ընդդիմության կամ ընդդիմություն չասենք, բոլոր հայրենասերների համար ընտրությունները ունեն նշանակություն հայրենիք պահելու, հայրենիք ունենալու եւ դրա ալտերնատիվը անհայրենիք ապրելն է, գնջուի պես, քոչորի պես։ Ապա Նիկոլ Փաշինյանը համասա կենաց ու մահու։ Լինել եւ չլինելու խնդիրը, ալևս Եվ դրա համար Նիկոլ Փաշինյանը գործածելու է բոլոր միջոցները։ Հիմնական միջոցը իմիջիալոց մի բանով Նիկոլ Փաշինյանը վարպետ է, ինքը շատ լավ գիտի հայ ժողովրդական լայն զանգվածների կամ օխլոսի հոգեբանությունը։ Ինքը շատ լավ գիտի, որ հայ ժողովրդական լայն զանգվածները այսպես փորձենք անվանել, փող շատ են սիրում, բայց վախը ավելի մեծ գործոն է իրանց համար։ Եվ հիմա ինքը փորձում է թողնել այդ մասայի վրա կինոյի մեջի տղայի տպավորություն։ Ուղղակի կինոն ճիշտ չի ընտրել։ Կինոներ կա, որի մեջի տղեկ այնքան էլ հաջող չեն։ Այսպես ասեմ։ Հիմա ինք չանում, վեհապարի վրա կարամ Սամվել Կարապետյանի վրա կարամ կամ մեկը ավելի հզոր, իհարկե ոչ, հա, եկեք ուրեմն սսկվեք բոլորը։ Էս իրա այսօրվա հոգեբանությունն է, որը ի հոգեբանորեն դա ապրելու 2 ամիս ժամկետ ունի։ Էլի ասեմ ժողովրդական լայն մասաների, հա, համար։ Ին վրա դա զրո ազդեցություն է թողում համոզված եմ ձեր վրա էլ։ Խոսքս գնում է այդ լայմա։ 2 ամիս հետո սա էլ է դառնալու զավեշտ Ոնց որ մնացած բոլոր բաները Փաշինյանի նախաձեռնությունները վերջում դարել են զավեշտ եւ վերջանալու է, այսինքն այս ռեսուրսը ինքը արագ սպառելու է։ Կարծիքներ կան, որ այս կալանավորումները ունեն ավելի խորքային նպատակ վախեցնել այլ հոգեվորականների սահմանափակել նրանց խոսքը լրացնել, այսպես ասած, կիսում եք այս տեսակետը։ Ես նորից ասեմ, ոչ թե հոգեվորականների, այստեղ հոգեվորականները չեն, միգուցե դա էլ իմաստ Ստե հետևելն է, պատկերացնում եք մի մարդ, ով որ կարողանում է ճնշել եկեղեցուն, ոչ ոքը նման բան չի փորձել անել նույնիսկ։ Այստեղ նույնիսկի հարց չի, ոչ թե չի կարողացել, այլ նախկին նախագահներից, նախկին իշխանություններից ոչ մեկը այնքան հարգանք է ունեցել, որ չի փորձել անել։ Հիմա Փաշինյանը ասում է նայեք, ես որ կռվում եմ, իմ համար կնիկ տղամարդ նշանակություն չունի, ես երեխեք էլ եմ մորթում։ Խնդիր չունեմ։ Ես եկեղեցի էլ կարամ, ավիրեմ։ Խնդիր չունեմ։ Ասում եք ձեր կինոյի մեջի կերպարը Սամվել Կարապետյանն է, նայեք իրան է նստեցրեցի։ Խնդիր չունեմ։ Վախեցեք ինձանից։ Սա միակ բանն է, որը այսօր անում է մի մարդ, ում մեջ այնքան վախ կա, որքան չկա ամբողջ հայ ժողովրդի մեջ։ Ում մեջ այնքան վախ կա, որ ինքը մանա գալիս շրջապատված բոլոր բերետներով Փակելով բոլոր ճանապարհները եւ սեփական երկրում բրանիրվնի կեպկա դնում որ գլխից չխփեն իրեն։ Միակ տեղը որտեղ ինքը այդ կեպկեն չի դրել դա եղել է Թուրքիան։ Մնացած բոլոր տեղերում այդ բրոնյան եղել է գլխին։ То есть մնացած բոլոր տեղերում ինքը գլխից խփելու վտանգը տեսել է, ինքը վստահ հասկացել է որ թուրքերը իրեն խփելու խնդիր չունեն, նպատակ չունեն։ Սա ակնհայտ է։ Պարոն Մատաթյան, Բագրատ Սրբազանին մեղադրանք առաջադրվեց ենթադրաբար հեղաշրջում պատրաստելու համար, ձեզ համար որքանով է այսպես կոչված հեղաշրջման պլանը արժանահավատ եւ ձեր գնահատմամբ կարող էր Բագրատ Սրբազանը ահաբեկչություն պատրաստել։ Այսպես ասեմ, հեղաշրջման պլանը, որը ներկայացվեց, գրված էր 7-րդ դասարանի կրթությունով մի անգրագետի ձեռքով։ Կասկածում եմ, որ դա Վահագն Ալեքսանյանն է եղել։ Ֆանտազիաները այդքան էին եւ անվանումները նույնպես շշուկների բանակ, հիշում եք, չէ՞, դες բաներ կային, տաքսու վարորդները գալիս են, ես իմ ումից փող են ստանում, որ եւ մետաքսների մեջ, այս լիրիկան
բնորոշա մի մարդու, ով որ հասկացար երրորդ դասարանում ցիտիկ բանաստեղծությունից են կողմ ավել չի անցել։ Ինքը չի հասկանում, որ կան այս երկրում փիլիսոփաներ, խելոք բաներ եւ այլ վիճակներ։ Բագրատ Սրբազանին որքան գիտեմ, բավականին գրագետ անձնավորություն է եւ որքան ճանաչում եմ, գիտեք, մարդը իր ապրած կյանքով պիտի բան լինի։ Շատ բարի անձնավորություն է։ Հեղաշրջում բառը եւ հեղաշրջում խոսքը այդ բանի, տերորիզմի մասին է։ Եվ Բագրատ Սրբազանը դրանք այնքան տարբեր բաներ են, ոնց որ ես ու ճապոներեն եմ։ Կամ ոնց որ Նիկոլն ու վարչապետը, բայց Նիկոլը վարչապետ դարավ փաստորեն։ Հասկացաք, չէ, այդքան տարբեր է։ Կամ նույնը Միքայել Սրբազանի մասով։ Հա, Միքայել Սրբազանը իր բնույթով մի փոքր կոշտ մարդ է, բայց կոշտ մարդը կրոնական տեսանկյունից ելնելով, կոշտ մարդը իր դերու իր դիրքի մեջ, միևնույն ժամանակ չափազանց բարի մարդ է, կոշտն ու բարին դրանք հակադարձ չեն իրար։ Հասկացաք։ Եվ ասել, որ Միքայել Սրբազանը որևէ մի բռնի հաշրջում էր պատրաստում, սա ուղղակի զավեշտալի բան է, մի քիչ ծիծաղալի է, էլի հասկացաք, տենց ոնց որ ասել Նիկոլ Փաշինյանը հղի է, մոտավորապես այդ նույն բանը կլինի, հասկացաք, չզավեշտալի է։ Դրա համար եկեք այսպես անենք, նույն ձևով Սամվել Կարապետյանի բանտարկությունը ասելով, որ մենք եկեղեցու կողքին ենք եւ մեր ձևերով մեր հարցերը կլուծենք, դա վերագրել բռնի հեղաշրջմանը, նույնքան զավեշտալի է։ Կամ խլելը Իրանից հեծը ապօրինի իրավիճակով, որի մասին խոսում են աշխարհի բոլոր տնտեսագետները, նույն զավեշտալին, նույն ձևի զավեշտալին է էկոնոմիկայի նախարարի արտահայտությունը, որ մեր աշխատավարձները, աշխարհի միջին աշխատավարձների եւ այլ, որ նույնիսկ դրա 20%-ը չի կազմում նույնիսկ, բայց դե ասում են, էլի, ասpa դու էլ ասա, հիմա մոտավորապես այդ վիճակն է, այսինքն այսօրվա իշխանությունները հայտնվել են հայտնի անեկդոտի 85 տարեկան Լովելասի տրամաբանության մեջ։ Պարոն Մադաթյան, արդեն խոսեցինք, որ Նիկոլ Փաշինյանը այսպես փորձում է վախեցնել եւ այսպես եկեղեցու հասեին, նույնիսկ հոգեվորականների հասեին, իրենցին հայոխառն արտահայտություններ է անում, եկեղեցուն անվանում է Չուլանանոց, ինչ է սրանով, ինչ խնդիր է սրանով փորձում ուծել, այսօք նպատակն է թույլատրել եկեղեցու դերը հայ ժողովրդի կյանքում։ Տեսեք, Փաշինյանը դեռևս ուսանող տարիներին ատել է ամեն հայկականն ու հայաստանյանը եւ միշտ իրեն դրսեւորել է հակահայկական ռակուրսներով։ Երբ որ ես 18 թվականին հիշեցնում եի, ասում եի ժողովուրդ մի գնացեք սրա հետևից, սա այն մարդն է, ով որ Խոջալեի ցեղասպանության համար Հայաստանից միակ մարդն է եղել, ես հիմա անվանում եմ Փաշինյանն եմ ցիտում Խոջալեի ցեղասպանություն ասածը, որ ցավակցել է ադրբեջանցիներին։ Ոնց կարելի է գնալ մեկի հետևից, ով ժամանակին ցավակցել է ադրբեջանցիներին Խոջալեի ցեղասպանության համար, հասկանում եք, չէ՞ ինչ իմաստով ես խոսում։ Այսինքն մի բան, որ միայն ադրբեջանցիք են բարձրաձայնում, այդպիսի բան չի եղել։ Խոջալեում ցեղասպանություն չի եղել, այդպիսի հասկացանք, չէ՞ ինչ իմաստով խոսում։ Իլրեն թունելով սա, որը հետո ադրբեջանցիք վերցրել են, տարածել են, հա եւ այլ իրավիճակներ։ Մարդը որ չի ունեցել արժեքներ, մարդ ում Անանյանը անասեր բավականին պատկառելի անձնավորություն, ես հիշում եմ, երբ որ մենք իրան միջանցքում հանդիպում ենք, խոնար բարև ենք տալիս, հեռացրել է համալսարանից բանսարկության համար։ Դուք հասկանում եք, այդ իրանց գյուղից մարդ չկա, չէ, լիքը մարդ կա։ Հասկացաք, այդ նույն փուլում մենք էլ ենք չսովորել այդ համալսարանում։ Ու չի ավարտել, մարդով կրթություն չունի, մարդ 2 կոպեկ փողի համար ինչ ասես գրել է, ում ասես վաճառել է, ում տուն ասես մտել է, ինչ բանսարկություն ասես արել է, սուտ բանսարկություն։ Այս մարդուն վերեցինք, դրեցինք ղեկավար։ Հիմա դուք ասում եք վախ, եկեք այսպես նայենք։ Գիտեք, ես համարում եմ, որ վախը թույլ մարդու բնորոշ բան է։ Հայը, ով որ ազատամարտի է մասնակցել, այսպես փորձենք, հա, բանանել։ Հայը, ով գնդակատեսել, ինքը ոչ ֆեյերվերկ է սիրում, որտեղ դա իրան ուրիշ ասոցիացիա է, ոչ էլ վախ ունի, ոչ մի բանից։ Եթե իրան թվում է, որ Միքայել Սրբազանը հիմա վախեցած է, ապա ես ճանաչելով այդ անձին իհարկե չեմ կարող 100% ասել, բայց համոզված եմ, որ նա ոգին կոտրել է հնարավոր չի։ Նույնը վերաբերում է Բագրատ Սրբազանի մասին։ Բագրատ Սրբազանը, երբ որ դուրս է եկել պայքարի, համոզված է, որ նա այնքան ինտելեկտ ունի, որ հասկանա, որ սա էլ կարար լինել։ Եվ պատրաստ է եղել։ Սրանք նենց ոնց որ բոլորս։
Նորից հարցրեցին ոնց եկասի, եթե այսօր ազատության մեջ եմ, ուրեմն լավ եմ։ Ու այնպես չէ, որ չեմ սպասում 5 րոպեից կարող են ձերբակալել։ Դες խնդի չկա։ Հիմա մի բան կանեն, էլի շատ չեղավ պլան գցեն ջեբս։ Բոլորդ գցիցաղակ դրա վրա, բայց կդատեն։ Շատ լավ հասկանալով, որ ես առողջ ապրելակերպի ջատագով։ Հասկացեք, չէր կարա իմ գրպանում տեսփան լինել։ Հասկանում եք, չէ՞, ասացի իմաստը։ То есть եկեք այս մասով հասկանանք, որ սովորաբար տգետ մարդը դիմացինին չափում է իր աշխարհի մոդելով։ Ինքը քանի որ վախկոտ է, իրան թվում է բոլորը վախենալու են։ Նույն կերպ իրան թվում էր, որ երկրորդ նախագահն է վախենալու, երբ որ իրանք ձերբակալեն, չստացվեց։ Չպայմանավորվեց հետը, ոչ մի բանի չնստեց իր հետ։ Չստացվեց, ֆիասկո եղավ։ Հիմա ինչ որ երկրորդ դատաբաց է, էլի չի ստացվում։ Նույն ձևի Սամվել Կարապետյանի մասով փորձեց բան անել, հասկացաք, վերցրեց մարդուն աշխարհում թոփի մեջ մտնող մարդուն տարավ հոկտեմբերյան նստացրեց, հասկացար մի տեղ, որտեղ որ հասկացանք չէ։ Չստացվեց։ Այդ մարդը մինչև այսօր ոգին մեջ նամակներ է գրում ու ես բենակ ուրախանում եմ ամեն նամակ կարդալուց, ես հասկանում եմ, որ ես սա տղամարդ է նաև, ոչ միայն միլիոնատեր։ Սա լուրջ տղամարդ է, լուրջ հայ է։ Իսկ Նիկոլ Փաշինյանը կարծես պայքարում է հենց Սամվել Կարապետյանի նկարների դեմ նույնիսկ ինքը փոքում է նկարները, ինքը չի հասկանում, որ Սամվել Կարապետյանին սիրում են։ Ինքը չի հասկանում, ոչ մեկ չի պարտադրում, իրան ուղղակի սիրում են։ Մարդուն հնարավոր է սիրել։ Ոչ թե գործարքի գնալ, ոչ թե ամուսիններով իրար հետ փողային հարաբերություն, այլ սիրել։ Սիրել իր արժեքների համար, սիրում են, այդ մարդու նկարները խփում են։ Սիրում են, ինքը ոչ մի չի անում։ Հասկանում եք, էս է սա խնդիրը։ Լիքը մարդու էս երկրում սիրում են, իրան չէ։ Պարոն Մադաթյան, ինչու հենց այս փուլում 7 տարի Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը իշխանության են, ինչու հենց հիմա այս արշավը եկեղեցու դեմ, որտեվ շատերը թուրք-ադրբեջանական հետք են տեսնում այս ամենում, մասնավորապես որ վեհապարը Շվեյցարիայում խոսեց Արցախի մասին, արցախցիների տեսակետներ կան, որ դա հենց հիմք դարձավ, որ ազդակ ստանա օրինակ Ադրբեջանից ու սկսի այս արշավը։ Ինչպես է քեզ տեսակետին վերաբերվում։ Ես այդ շատերին ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականին, երբ որ Փաշինյանը եկավ իշխանության եւ ես ասի թուրք-ադրբեջանական հետք եմ տեսնում, նույնիսկ իմ ընկերները, ովքեր այսօր իմ կողքին են, ինձ ասին դե արդեն չափազանցնում ասել է։ Երբ որ կանեցինք հաշիվները եւ տեսանք, որ Ադրբեջանից մեծ գումարների մուտք է եղել Հայաստան, ու ես ասի եկեք պարզենք ինչ գումարները Հայաստան նախկին 30 տանում նման բան չի եղել։ Այդ որից Ադրբեջանից փող մտավ Հայաստան։ Ոչ մեկը այդ հետքով չգնաց։ Այն ժամանակ, երբ որ դեռ Արցախը տրված չէր։ Բայց հասկանալով Փաշինյանի էպոտաժային տրամադրվածությունը, հասկացար փառքի մոլագար ձգտումը, որը որ կա իր մեջ, ես հասկացա, որ սա գաբերելու է շատ վատ հետևանքների։ Երբ որ ես 18 թվականին ասում էի Փաշինյանի համար չկա սրբություն, ինքը Արցախը տալու է, իմ ընկերներից որոշները ասում էին դե լավ էլի, դու պատկերացնում ես, եթե մեկը Արցախին վրա ոտնձգություն անի, ինչ ազդեցություն կունենա ժողովրդի կողմից, ունեցա ոչ։ Նույնը հիմա խոսելու եմ եկեղեցու մասին։ Փաշինյանը ոչնչացնելու ամեն հայկական բան։ Փաշինյանը այսօրվա դրությամբ նման է մի երեխայի, որը ուղղակի մի գովեստի համար հարևանի պատվալի կամպոտները կարա գողանա։ Էս ենք։ Ճղճին փոքր էտա։ Հասկացաք, չէ՞ ինչի մասնա խոսքը։ Ինքը անելու է մի բաներ, այս Փաշինյանը, ես եմ մնացածի մասին չեմ ուզում խոսեմ, որ հետո բանի պես արձագանքի պես ազգային ժողովի ամբնից փրփուրը բերանների ինչ որ ախմախություններ են դուրս տալի, հա, դե բաներ չէ, Արսեն Թորոսյաններ կան վերնագրով, հա, ինչ որ Հայկ Կոնջորյաններ կան, չէ, որոնք ինչ որ բաներ են ասում, բեապար կտրիչ, բան, sense ինչ որ բաներ են ասում։ Ավազանի անունով են լիվում։ Գիտեք ինչ կա։ Ինձ բեապարի անձը հետաքրքիր չի։ Ես հարգանք եմ տածում լուսավորչի գահի նկատմամբ։ Եվ եթե ինչ որ մեկը բազմել է այդ գահին, ես պատրաստ եմ իր աչքը համբուրել։ Իսկ Փաշինյանի հարցին, թե ինչա մինչև այդ արել այդ ձեռքով վեհապարը, ասեմ, որ վեհապարը բոլոր տղամարդկանց նման զուգարանա գնում։ Անա Սիմոնյանն էր ասել, բոլորը անում են։ Համբուրում եմ, ուզում եմ իմանալ ինչ է արել այդ ձեռքով։ Ինչ արել, իրենց համբուրելուց առաջ ինքը հենց դա էլ արել է։ Ու ես չգիտեմ, չեմ տեսել վեհապարը ձեռքերը լվանում է թե չէ, քրան գնալուց հետո։
Վարոն Ադատյան, ձեր գնահատմամբ Հայաստանում տեղի ունեցող այս քաղաքական գործընթացները կարող են նպաստել օրինակ ազգային միասնությանը, թե հակառակը, ավելի խորացնել այս պարակտումը։ Գիտեք ինչ կա, եկեք ազգ եւ ժողովուրդ գաղափարները փոքր հրցենք իրարից տարբերակել։ Այս մեր խնդիրը եղել է նախկինում։ Այն, որ մենք չենք փորձել ժողովրդից սարքել ազգ։ Երբ որ մենք ունեինք ազգ, տեղի ունեցավ 80-ականների շարժումը, 90-ականների ազատամարտ, այդ ժամանակ կար ազգ, իսկ կար ազգ, որտեղ կար կրթություն։ Ու ես սա բազմիցս ասել եմ նախկին նախագահներին, որ իրանց մեղքը նրանումն է, որ կրթությունը համտեսել են այս ժողովրդի մեջ։ Որտեվ ժողովրդից ազգ դառնալու համար կարիքների փոփոխություն է, պետք ուտելուց, քննելուց, սեքս անելուց բացի ուրիշ կարիքներ պետք է ստա, անվտանգության, սիրո, ինքնաիրացման, ավելի բարձր կարիքներ կան, որ պետք է մարդը ունենա, սա գալիս է կրթության հետ։ Ժողովրդի համար ուտելն է, որը որ Փաշինյանը մի անգամ չի որ ասել, որտեղ հաց այնտեղ կաց։ Սա հայկական ամենավատ ասույթն է, որի դեմ ես պայքարել եմ ամբողջ կյանքում, ու ես չգիտեմ նույնիսկ չեմ ժամանակ չի եղել հետևեմ հասկանամ ցակումնաբանությունը սրա հետ, որտեղ հաց այնտեղ կացի, միգուցե եղետնից հետո, միգուցե եւ այլ կարիքներ եղել են ամենայն դեպքում սրան, բայց այսօրվա դրությամբ Փաշինյանը բերել է սրան, որ չկա ազգություն, որտեղ լավան դեղել մարդը պետք է ապրի։ Հասկացաք, չէ՞, էս է խնդիրը։ Իսկ եթե որտեղ լավա պետք է ապրի, ապա ազգային բոլոր բնորոշիչները պետք է վերանան։ Պետք է վերանա ամեն ինչ, պետք է վերանա Արցախը, որը եղել է 30 տարի հայ լինելու սիմվոլ։ Մենք ես մի քիչ տարիքով մեծ եմ, էլի ես տեսել եմ այդ ամենը։ Մենք խորհրդային շրջանից զարթոնք ենք ապրել Արցախով։ Երբ որ Ռոբերտ Քոչարյանին գիրովականում գրեցին падգամավորների ցանկում, որ չբռնեն, որտեղ Քոչարյան Ռոբերտը Արցախում պայքարում էր հայ լինելու համար։ Ու որպեսզի այն ժամանակ չձերբակալեն իրան գիրովականից գերագույն Հայաստանի բանի գերագույն խորհրդի դեպուտատ падգամավոր ձևակերպեցին։ Հասկանում եք, դրանով ենք դարը Արցախը մեր համար եղել է խորհրդանիշ եւ մենք 90-ականների շարժմանը, երբ որ գնացել ենք ազատության հրապարակ, մենք գործել ենք Ղարաբաղ։ Այդ հետո մենք Արցախ անունը իմացանք, այն ժամանակ Ղարաբաղ գիտեինք, Ղարաբաղ էինք գոռում։ Եվ ազատագրական շարժումը ղեկավարում էր Ղարաբաղ կոմիտեն։ Մի բան, որը այսօր չկա, Ղարաբաղ չունենք մենք այսօր։ Հասկացաք, չէ՞ ինչի մասն եմ խոսում։ Հանձնվեց ամենակարևոր սիմվոլը։ Երկրորդ սիմվոլը Արարատ։ Մենք չենք ունեցել Արարատ, մենք ունենք Արագած, չէ՞։ Երրորդ սիմվոլը դա քարտեզի փոփոխությունն էր, շատ վատ, որ արվեց ու բերվեց խփվեց ազգային ժողովի գլխին։ Ստիպելով, որ ընդդիմադիր եւ դիմադիր падգամավորներ ամեն անգամ խոնարհվեն այն քարտեզին, որը թերի է այսօր ըստիս, որտեղ չեմ պատկերացնում Հայաստանի քարտեզը առանց Արցախի։ Հասկացաք, չէ՞։ Այս ամբողջ խնդիրը։ Եվ այսպես ընտանիք, բռնություն ընտանիքի վրա, բռնություն եկեղեցու վրա։ Այս ամենը մենք անցել ենք։ Իրավագիտության ոչնչացում։ Հասկացա՞ք, մենք ունենք դատավորներ, որոնց անունը որ տալիս ես բոլորը ժպտում են։ Որտեղ շատ լավ գիտեմ, որ այս դատավորները իրավաբանության հետ ոչ մի կապ չունեն։ Իրանց ասեն ձերբակալեն, չասին, չեն ձերբակալի։ Իրանք կարող է պատահի գիրքել չեն բացում։ Իրանց ասում են, իրանք գործը չեն նայում, գնում են ու կալանքը տալիս։ Պատահական է, որ նույն դատավորն է հենց սրբազաններին ասում, հենց դրա մասին եմ ասում։ Եվ այնտեղ կան դա, եւ վերաքննիչում կան նման դատավորներ, բոլոր տեղերը մենք ունենք անուններ, որ գիտենք։ Եկեք մի հատ հարց տամ, էլի ձեզ։ Նախքան Նիկոլը որևէ մեկը որևէ դատավորի անուն հիշում էր, որտեղ իրավաբանությունը ուներ մի կերպար, դա Կույր Ֆեմիդայի կերպարն էր։ Հիմա անունը դրա կլեր Պողոս թե Կիրակոս ոչ մեկի հետաքրքիր չէ, դա Կույր Ֆեմիդայի կերպարն էր։ Խոսակցություններ կային, որ դատավորները կաշառք, այս խոսակցությունների մակարդակի վրա էր, բայց չկար այնպիսի բան, ինչ որ տեղի ունենում։ Մենք հիմա կոնկրետ դատավորներ ունենք, Նիկոլի գրպանի դատավորներն են սրանք, որոնց մակագրվում է պատահականության սկզբունքով, համակարգչով, բայց պատահաբար նույն դատավորին է միշտ մակագրվում։ Բոլոր այն գործերը, որոնք ապօրինություն են վերցնում։ Ու երբ որ դու խորհրդակցում ես իրավաբանների հետ, ոչ լրատվականի համար, նեղ սրճանում, ասես եղբայր, ասես չկա սրա տակ իրավական հիմք ախա, որ ուզեմ էլ չեմ կարա դնեմ։ Ասենք որ շատ չարչարվեմ, չեմ կարա սրա տակ, օրինակ Կարապետյան Սամվելի տակ չեմ կարա իրավական հիմք դնեմ։ Չկա իրավական հիմք։ Այս ամբողջ խնդիրը։
Հասկանում եք, то есть եկեք հասկանանք, որ Հայաստան ասած այնպես է ապական է այս մարդը, որ զարմանալու կամ մնացած։ Հիմա ինչ վերաբերում է միախմբվելուն կամ չխմբվելուն, ազգը միշտ եղել է միախմբված։ Ես դա տեսա իջմիացնում, երբ որ ես նույն մարդկանց տեսա, ում որ տեսել էի Կարապետյան Սամվելի տան կողքին, ում որ տեսել էի մինչև այդ որոշ միտինգների ժամանակ, մարդկանց ում միգուցե անունով էլ չեմ ճանաչում, բայց բարացական բարևում ենք իրար, որովհետև 7 տարի է կամայական հավաքի մենք իրար ենք տեսնում։ Մի փոքր էսկում ենք on, բայց այս մի հատ sense կասցակ տեսա։ Այս սրանց ես համարում եմ նաև ազգ։ Սրանք համախմբված են։ Ես հույս ունեմ, որ այսօրվա դրությամբ առաքելական եկեղեցու հետևորդները կամ աստվածավախ մարդիկ, այսպես փորձենք անվանել, հայերը կհասկանան, որ սատանայական բան է տեղի ունենում։ Հասկանում եք, եւ տեղի է ունենում Սուրբ Հովհաննեսի հայտնության խոսքերով, եւ կգան նրանք եւ կասեն, որ հրեա են, բայց հրեա չեն, այլ սատանի ժողովք են։ Այս է հիմա տեղի ունենում։ Եվ եկավ նա եւ ասում է, որ հրեա է, բայց հրեա չէ, այլ սատանի ժողովք է։ Պարոն Մատաթյան, խոսեցինք ձեր խոսքով Նիկոլ Փաշինյանի գրպանի դատավորների մասին եւ եթե օրինակ անդրադառնանք դատախազությանը, ոստիկանությանը, նրանց դերին այս միջադեպերում կարող ենք արդարության մասին խոսել կամ հույս ունենալ արդարության։ Տեսեք, ես այս վերջի իրադարձություններից հետո Եջմիածնում տեղի ունեցած վեհարանում կտրուկ վերաբերմունքս փոխել եմ։ Նախկինում կային ոստիկանության աշխատակիցներ, ես էլ իմ շրջապատում ունեի, նույնիսկ սանիկներ ունեմ, ովքեր որ ասում էին, դե փող ենք աշխատում, մենք էլ չենք սիրում Փաշինյանին, բայց փող ենք աշխատում, հա, սենց եւ այլ, ու ես չէի հասկանում իրանց, բայց ընդունում էի, ասում եմ, դե հիմա այս մարդը հասկացանք չէ։ Երբ տեսա ինչ ջատագովության են իրանք պղծում վեհարանը, երբ տեսա ինչ ջատագովության են իրանք դրանից հետո քնչականի դիմաց ձերբակալում բոլոր նրանց, ովքեր որ կանգնել են Սուրբ հայրերի կողքին, ես խոր ատելությամբ լծվեցի այդ մարդկանց նկատմամբ, իմ համար շատ ցավոտ է իմա սրա մասին խոսելը, որտեղ այս տարիքում նման ատելություն ես սովորաբար նման բան չեմ ունենում։ Միգուցե իրանց հետ նաև ինքս իմ նկատմամբ, որ մեր շուրջը այդպիսի մարդիկ են եղել, ու մենք իրանց ինչ որ կերպ բարևել ենք, ընդունել ենք։ Գիտես, ես համարում եմ սրբապղծություն, ու ես համարում եմ, որ այս մարդիկ, եթե վաղը Նիկոլ Հրամայի իրանց մայրիկներին բերել, կբերեն, որ տուն պահեն, որ 2 կոպեկ փող ունենան, որ իրանց երեխան մի կտոր հաց ունի, չգիտեմ ինչ որով իրանք հիմնավորեն սա, բայց ես նաև համոզված եմ, որ եթե այդ ոստիկանը արժանապատիվ հրաժարվեր կատարել եւ դուրս գար աշխատանքից, 100 տեղ շատ ավելի բարձր աշխատավարձով իրանք ընդունեին աշխատանքի, 100 տեղ, այսինքն սուտ է այդ իր արդարացումը, որ տուն է պահում, ինքը ներքին կարիք ունի վեհարանը ստորացնելու, այս է մեր ցավը, Նիկոլը չէ, Նիկոլներն են մեր ցավը, իրանք կան, այս սրանք են մեր ցավը, երբեմն ձեր ամբիոնից եմ ես Նիկոլների լսում, որոնք հականիկոլական են խոսում, բայց ես լսում եմ ու հասկանում եմ, որ Նիկոլա, ուզում եմ, զանգեմ ասեմ, ախա այդ Նիկոլինը չի եք կանչ, եկ որց կապ չունի էլի, Նիկոլները և եկ ենելում և որց։ Պարոն Մատաթյան, Մայրաթորի ներխուժման փորձի օրը շատերը այսպես կադրեր հրապարակեցին, որ ազգային անվտանգության ծառայողները այդ աշխատակիցները հուզվել են, ամոթ են ապրում, իբրև թե այդ իրավիճակից ինչպես եք սա գնահատում, արդյոք հնարավոր է ամոթ ապրող մարդը ձեր խոսքում արդեն նշեցիք, որ Պողոսը մեկին բռնաբարի, հետո ասի ես շատ հուզված եմ բռնաբարը, իրեն արդարացնեն։ Այս չեք խոսում, ժողովուրդ, հասկանում եք, դրանք ուրեմն Երևանում հրամանը ստացել են, նստել են ավտոբուսները, եկել են ընդ, եղել է 20 րոպե ժամանակ, որը բավարար է գիտակցելու եւ հասկացաք, չէ, ինչ ուր են գնում ու ինչ պետք է անեն իրանք։ Իրանց ոչ մեկը չի խափե, իրանք հանգստացել եկել են Էջմիածին։ Եկել են, իջել են Էջմիածնի բակում, զանգերը խփել են, իրանք տեսել են դա, վիզուալիզացիա էլ է եղել։ Դրանից հետո եկել մտել են ու հուզվել են։ Այ այդտեղ նոր հուզվել են։
Եղբայր, երբ որ մենք հեշմածնի ստայանքում մեքենա ենք կայանում, մենք ամաչում ենք, որ մեր ավտոյից ձայն է գալի։ Մենք մտնում ենք այդ տաճարի տարածք ակնածանքով, անկախ իմիջիայլոց կրոնական պատկանելությունից։ Կամ ես շատ ընկերներ ունեմ աթեիստ, ովքեր պատկառանքով ու հարգանքով վերաբերվում են հայ եկեղեցու, կապ չունի, հասկանում եք, սա հայ ինքնության ու իզուր չի, որ 30 տարի հայ եկեղեցու պատմությունն է եղել հայոց պատմությունը, դաբրոցում դասավանդվող, որտեղ եկեղեցին միշտ եղել է մեր կողքին հազարամյակներով։ Եվ եկեղեցին մեզ պահե հայ, եկեղեցին մեզ գիր սովորեցրե, երգ սովորեցրե, կոմիտասով ենք մենք պարտացե, որը եկեղեցական է եղել, մաշտոցով, ու այսօր անարգել դա ամենը, մի մարդու կողմից, ով հարյուրավոր եկեղեցիներ հանձնեց, Նիկոլ Փաշինյանը հողին հավասարացրե Շուշիում գտնվող կանաչ եկեղեցին, սա իմ ամենասիրած եկեղեցիներից մեկն էր, որտեղ ես ամեն անգամ լինում էի, երբ որ լինում էի Արցախում, որտեղ իմ տեսած ամենա հոտով եկեղեցիներին, սենց փորձ եմ ասել, որը հիմա գոյություն չունի, ինքը չկա, ու սա արել է Նիկոլ Փաշինյանը, ու այս մարդը հիմա էլ կաթողիկոսի վրա է ոտնձգություն անում, հասկանում եք ասացիս իմաստը, եկեք մի րոպե աբստրագացվենք, այս ինչ ամոթի մասին եք խոսում, ամաչեք, երբ որ դուք 8 տարի կատարում եք Փաշին, ամաչեիք, երբ որ գնում եք Սամվել Կարապետյանի տուն, չէիք իմանում ուր եք գնում, որևէ մեկ է այս աշխարհում մի վատ բան այդ մարդուց տեսել, մեկը թող վեր կենա այսօր ասի անձամբ ինձ Կարապետյանը վատությունը արե, կամ ասի Հայաստանում այդ Կարապետյանը 2 դրամ փող վաստակ է, Կարապետյանը դրսում փող վաստակած մի մարդ, ով որ Հայաստանի վրա միայն ծախսել է, ու այսօր դուք գնում եք այդ մարդուն ձերբակալելու, ինչա ինքը ասել էր, ես եկեղեցու կողքին եմ, չէիք ամաչում, հրաման են տվեց ձեզ որ պիտի գայիք, չէիք ամաչում, ավտոբուսի մեջ գալիս էիք տղեկով նստած, գալիս էիք որ պիտի գայիք, չէիք ամաչում, մտակ եկեղեցու բակ, չէիք ամաչում, այնտեղ ամաչելով ձերբակալեցիք, եկեք ես էլ ամաչելով գողանամ բռնաբարեմ, մի դադեք ինձ, չի լինում այդպես։ Ձեր գնահատմամբ հնարավոր է, որ օրինակ այս իրավիճակում ավելի սրվի, լարվածություն լինի, բախումներ լինելու ի վերջո քաղաքացիական պատերազմ։ Տեսեք, քաղաքացիական պատերազմ լինել չի կարող։ Քաղաքացիական պատերազմ ասելով, եթե դուք նկատի ունեք ժողովրդական զանգվածների բախում, ապա դա չի լինի, որովհետև այն զանգվածը, որ այսօր ինչ որ տեղ Նիկոլին սատարում է, ստվալ փոքր զանգվածաներողություն, այդ փոքր զանգվածը վախկոտ է, ինքը պատերազմող չի։ Սկսենք դրանից։ Ինչ վերաբերվում է ոստիկանությանը, տեսեք հասկանանք հետևյալը։ Կյանքը ցույց տվեց, որ ըմբոստությամբ, այսինքն այդ փողոցային ըմբոստությամբ ոչ մի բանի չես հասնի։ Ես 60 տարեկան մարդ եմ, ես ներկա եմ եղել Եվրոդեսպանի պատուհանների տակ, երբ որ կրակել եմ մեր վրա, ու ոչ մի ձայն չեմ լսել։ Եվրոմիությունից։ Ես տեսել եմ փողոցում 100,000 մարդ, ու էլի ոչ մի ձայն չեմ լսել։ Ես այսօր տեսնում եմ հայ եկեղեցու նկատմամբ ոտնձգություն եւ ոչ մի ձայն չեմ լսում կաթոլիկ եկեղեցու կողմից, Եվրոպայի կողմից։ Նույնիսկ լսում եմ ինչ որ միտեղ քաջալերանքներ, Ֆրանսիայից բանից եկող քաջալերանքներ կան։ Ես չեմ հավատում, որ եթե վաղ ամբողջ հայ ազգը դուրս գա փողոց, ինչ որ մեկը դա նկատելու է։ Միգուցե բացի ռուսներից, լավ sense ասեմ։ Իսկ ռուսները երբ որ նկատում են, նրանք ասում են դուք ռուսամետ եք, չէ, ինչ որ էս բաներ են սկսում ասել, առանց հասկանալու որ բա ռուսն է մեզ նկատում, բա թող տաջիկը նկատեր, ասեինք տաջիկները։ Ռուսն է նկատել, որ մեր եկեղեցու նկատմամբ ոտնձգություն կա, ասում ենք ռուսները, չասենք, բա գոնե մի տեղից մի հոգի համաշխարհային հանրությունը մի կողմից պետք է արձագանքեր սրան, թե չէ։ Միակ արձագանքը եղավ դա Նիկոլի Արնանթամի ցուցադրելու ցանկությունը, որը տարածվեց ամբողջ աշխարհում, շատ շնորհակալ եմ, իտո, եթե տեքստը կարդում էիր, էլի այնց մեղադրական չէր, բայց վերնագիրը ինձ շատ գրավեց, հասկացաք, չէ, նույնիսկ այդ մասով մենք հասկանում ենք ինչ ուզում ասեմ, հիմա ես կարծում եմ, որ մենք ունենք շանս ընտրությունների միջոցով, համոզված եմ, ոչ թե կարծում եմ, ես իշխանություններին հեռացնելու,
որովհետև ընտրությունները այսօր դա կամքի դրսևորման ձև է, որը քրեական պատասխանատվության ենթարկվելու չի։ Այսինքն Պողոսը երբ որ ընտրեց Կիրակոսին, իրան չեն կարա ձերբակալել, որովհետև չգիտեն, հա, գաղտնիությունը գոնե ապահովում է։ Եթե իհարկե մինչև այդ Նիկոլ Փաշինյանը արագ ազգային ժողով օրենք չընդունի, որ ընտրա տարածքներում կամերաները պետք դնած ու ինքը ամձամ պետք է հետևի ով մանտրե, դա էլ կարա լինի ու ես կհամարվի, որ օքեյ է իր դեպքում։ Այս մասով ես կարծում եմ, որ մենք պիտի պատրաստվենք, որովհետև ես դա տեսնում եմ նաև Փաշինյանի կողմից, ինքն էլ է ակտիվ պատրաստվում հերթական ընտրություններին։ Այս ամեն ինչը ինչ տեսնում եք, սա ընտրությունների պատրաստվելն է։ Այս ամեն ինչը ինչ տեսնում եք, սա վաբանկ խաղալն է։ 2026-ի ընտրությունները կենաց եւ մահու կռիվ լինելու։ Բոլորի համար, եւ հայերի համար, եւ թուրքամետների։ Թուրքամետները ապրելու չապրելու կռիվ են տալու, որովհետեւ չընտրվելու դեպքում ես կարծում եմ, որ անձամբ ինձ թույլ կտան Կոնջորյան Հայկին այսենց հարցնել, հասկացար, ինչ ազգության է ինքը, ու այդ ինչ հիմարություններ ինքը ազգային ժողովի ամբիոնից դուրս տալիս մեկ, երկրորդը, այդ տղայական խոսալու պատասխանը կարա դա ինձ իրանից երկու անգամ մեծ մեկին։ Եթե պետք է երկու սիլա էլ կարելի է տալ։ Եվ հակառակ դեպքում ընդդիմությունը այլևս անելիք չունի։ Եթե 2026-ի ընտրություններում ընդդիմությունը պարտվեց, հանձինես ինձ, ես իմ մասով եմ ասում։ Ես համարելու եմ, որ այլևս անելիք չունեմ։ Ես համարելու եմ, որ այլևս ես չունեմ հայրենիք։ Այլևս գոյություն չունի, Հայաստան կամ ունի ինչ-որ մի հատ տերիտորիալ, sense մի հատ գծած տեղ, որը ոչ մի կապ չունի իմ պատկերացրած Հայաստանի հետ, որտեղ ես ծնվել եւ մեծացել եմ։ Այդ դեպքում ես չեմ հասկանալու ինչի եմ ես տեղ ապրում, որտեղ բազմաթիվ երկրներում շատ ուրախ են, որ ես գնամ իրանց մոտ ապրել, շատ ուրախ են։ Հասկացաք չէ՞ ասացի իմաստը։ Ես ուզում եմ որ հասկանաք, որ 26 թիվը լինելու է Վաթերլոն։ Ես ուզում եմ այս Նիկոլա Կանդերի համար ասեմ, Վաթերլոն հայոյանք չի, Վիկիպեդիա տված են կարդան։ Մարդուս էլի հանգած կարող է հայոյանք ընկալել։ Գիտեք ոնց, ես կարծում եմ, որ մենք պետք է բավականին պատասխանատու գտնվենք դրա համար եւ երախտամոռ չլինենք։ Չի կարելի երախտամոռ լինել մեր բարի դրացի երկրների նկատմամբ, օրինակ Իրանի, որի նկատմամբ մենք այսօր երախտամոռություն ենք ցուցաբերում, Ռուսաստանի, ով 30 տարի ամեն կերպ եղել է մեր կողքին, ի զարմանս բոլորը պետք է ասեմ, այո, 44 օրյա պատերազմի ժամանակ էլ ա եղել մեր կողքին, հնարավորության սահմաններում Նիկոլ Փաշինյանը եթե չխանգարեր, շատ ավելի լավ կլիներ մեր կողքին։ Պարոն Մադաթյան, եւ ամփոփելով զրույցը, ձեր խոսքում արդեն նշեցիք, որ ընտրություններով պիտի հեռացնենք Փաշինյանին, այսինքն դուք բացառում եք իմպիչմենտը եւ փողոցային պայքարը։ Չեմ տեսնում իմպիչմենտը։ Այդտենց արի ես ու դու էլ իմպիչմենտ հայտարարենք։ Եղբայր, պիտի չեմ բացառել, ոչ նա, փողոցային պայքարներ չեմ բացառել եւ կամայական փողոցային պայքարի էլեմենտների ժամանակ ես ներկա եմ լինում, հիմա հայրուսատի մեզ դիտողները բոլորը գիտեն, տենց բան չի եղել, որ 5 հոգի հավաքվեն 6-րդը ես չլինեմ։ Դες չի որ ես բացառել եմ։ Ես տրամաբանության սահմաններում չեմ տեսնում իմպիչմենտի հերանեկար սրվադրությամբ, իսկ ռոմանտիկ կոչեր անել ես էլ կարող եմ։ Ոչ միայն իմպիչմենտի, հասկացար եւ այլն։ Իսկ Միքայել Սրբազանի ներողություն տեխնատության ինչպես է վերաբերվում։ Գիտեք ոնց է, դա սիմվոլիզմ է, ես դրան դրական եմ վերաբերվում։ Դա սիմվոլիզմ է։ Այս փուլում Միքայել Սրբազանը բանա ավետարանչական լեզվով ասած գառը ամեղ զոհ։ Ու այս դեպքում ես կողմնակից եմ այս սիմվոլիզմը պահելու Սրբազանի մասով, բայց Սրբազանը ոնց տեսակ ինքը բավականին շատ ֆանտաստիկ խորքային պատասխան տվեց դրան, հա, որին ես հակված եմ հավատալ, իմանալով այդ մարդկանց թեկուզ կողքից, թեկուզ լսելով եւ այլն, որ այդ մարդիկ իրոք ինքնաբավ են, հասկացեք, այս աշխարհում կան ինքնաբավ մարդիկ, հասկանում եք։ Ավելին ասեմ, ես համոզված եմ, որ Բագրատ Սրբազանն էլ կարիք չուներ երկրի ղեկավար լինելու, ու հետո կվերադառնար իր աշխատավայրը, այսպես ասեմ։ Սա ուրիշ խնդիր է, ինչ եք դուք կարծում որ բոլորը ուզում են, չէ, ես էլ չեմ ուզում։
Ոչ մի ակնկալիք չունեմ, դա պատասխանատվություն է, դա հաճույք չի։ Հասկանում եք։ Ես այդ պատասխանատվությունը չեմ ուզում։ Ես փառք Աստծո լավ ապրում եմ հիմա, ես ուզում եմ հայ մնամ, էս է իմ խնդիրը։ Հա, եթե ուրիշ տարբերակ չլինի, ինձ ինչ որ ձևի, ինչ որ հասկացաք, չէ, բայց ինքս ոչ մի մղում չեմ ունենա դա անելու։ Էս է ամբողջ խնդիրը։ Իմպիչմենտին բոլորովին դեմ չեմ, եթե դա ունի տրամաբանություն, իսկ ես մաթեմատիկա սովորել եմ ի տարբերություն որոշ Նիկոլների, ովքեր որ այսօր իմպիչմենտ են գոռում։ Որտեվ ես այդ մարդկանց նաև Նիկոլ գոռալուց եմ հիշում։ Ի տարբերություն շատերի։ Դե Նիկոլ Փաշինյանն էլ Լևոն էր գոռում, հիմա էլ Լևոն Տեր-Պետրոսյանին անարգում։ Ես երբեք Նիկոլ չեմ գոռացել, երբեք Լևոնը չեմ գոռում։ Գոռացել եմ 90 երևի 2-93 թվերին, երբ որ ուրիշ ալտերնատիվա չկար։ Բայց երբ որ հասկացանք Լևոնը եկավ իշխանության, ես այն ժամանակվանից հասկացել եմ, որ մենք սարսափելի բան արեցինք։ Ու ես ձեզ ասեմ, պակաս սարսափելի չէր Լևոնի իշխանությունը Նիկոլի իշխանությունից։ Պակաս սարսափելի չէր։ Այսօր Լևոն Տեր-Պետրոսյանը լինելով առաջին նախագահը նախատում է Նիկոլին, բայց երբ որ դու հիշում ես իր ապրած շրջանները, մահափորձը, մնացած բոլոր բան, նույնը անում է Նիկոլը, նույն բանը, եւ արդարադատության հետ, եւ այդ պրայզվոլի հետ, որ տեղի էր ունենում, իմ կարծիքն է սա, միգուցե ես այդ ժողովրդի մասնիկ լինելով տենց եմ տեսել ես, ամենայն դեպս։ Ինչ վերաբերում է փողոցային պայքարին, ես կարծում եմ, որ դա ամեն օր կարա լինի։ Ամեն առիթով պետքա դուրս գալ փողոց եւ առիթը բաց չթողնել։ Ես երբ որ խոսեցի ընտրությունների մասին, ես իրատեսական ռեալիստիկ սցենար պատկերացրեցի դա, որտեղ այն մնացած սցենարների դեպքում հակազդումները ես պատկերացնում եմ եւ հասկանում եմ, որ իմպիչմենտը նախագիծ արված էր միակ ինստիտուցիոնալ ընդդիմությանը վարկաբեկելու համար ուրիշ նպատակ չուներ։ Հա, ու փառք Աստծո մեր падգամավորները եւ մեր թիմը իրան պահեց պատվով եւ մենք չմտանք այդ իմար խաղի մեջ եւ հասկացած չվարկաբեկվեցինք, ոնց որ նպատակ ունեին մարկաբեկվել երկու փոքրիկ իմպիչմենտի գները։ Ինչ վերաբերում է փողոցային պայքարի մասին, ապա փողոցային պայքարում ոչ ոք չի կարող մեզ նախատել, որ որևէ մի պայքարի մեջ մեր թիմը մասնակցություն չի ունեցել։ Մենք ունեցել ենք առյուծի բաժին մասնակցության, շատ դեպքերում ինիցիատիվան վերցրել ենք մեր ձեռքը, ոնց որ Ֆրանսիայի հրապարակի հետ շարժման ժամանակ էր, եւ չենք խորշել մինչեւ վերջ ժողովրդի հետ լինել։ Հետո էլ նախատինքներ ուտել, որ իշխանը հանեց մանտվեց եւ այլ բաներ։ Էս էլ է այդ նույն իմպիչմենտային օջախից ծնված լուր էր, այսպես ասեմ, հա։ Էս հասկացանք, չէ՞, ինչ եմ այստեղ խոսում։ Ես իրատեսականն եմ համարում ընտրություններով իշխանափոխությունը, ընդ որում շատ իրատեսական եմ համարում, մանավանդ հիմա ու քանի գնում ավելի շատ, որտեղ Նիկոլը իր անգրագետ լինելով ինքը սխալ հետևից անում։ Ես ավելին ասեմ, ես կարծում եմ նույնիսկ Աննա Հակոբյանն է իրատեսական համարում, դրա համար էլ 2 տարով թռավ Հայաստանից։ Չինաստանը գնում է։ Պարոն Մանդատյան, քանի որ անդրադարձանք Լևոն Տեր-Պետրոսյանին, մի կողմ դնելով առաջին նախագահի սխալները, արդյոք բարոյական է, որ հենց Աննա Հակոբյանը վիրավորում է նախագահին։ Ոչ, ես առաջի դեպքն ա եղել, այստեղ որ Լևոն Տեր-Պետրոսյանի մասին թթու խոսք եմ ասել։ Լևոն Տեր-Պետրոսյանի մասին թթու խոսք չեմ ասել միայն մի պատճառով, որտեղ այդ մարդը իր սխալներով հանդերձ ինքը ունեցել է նաև դրական բաներ, իսկ սխալներ բոլորն են։ Եվ դա եղել է մեր երկրի առաջին նախագահը։ Աննա Հակոբյանը Լևոն Տեր-Պետրոսյանին ոչ թե անունը բարձր տալու իրավունք չունի։ Իհարկե ոչ, սա երկրորդ խնդիրը, ով ինչի մասին է խոսում։ Սա լրիվ ուրիշ բաների մասն է խոսքը։ Եվ իմ մոտեցումը եղել է նաև նույն ձևի երկրորդ նախագահի մոտեցումը, որը գալով իշխանության չի փնովել առաջին նախագահին։ Երբեք։ Ու երբ որ առանձին զրույցի ժամանակ հարցեցին, նույն բանը ասեց, ոնց կարելի է, դա Հայաստանի սիմվոլն է։ Հասկացաք, չէ՞ ինչի մասին եմ խոսում։ Դες դժգոհություններ, իհարկե դե հիմա բոլորս ենք եղել, գիտենք, որ դժգոհություններ եղել են, բայց չի կարելի իրան նվաստացնել, այդպիսի բան չկա։ Նա եղել է առաջին նախագահ, վերջ, անցանք սրանով։ Հասկանում եք։ Այս շատ կարևոր է Աննա Հակոբյանը հիմա կարա Սամվել Կարապետյանն է փնովի։ Ում ասես փնովում են դրանք, բանն էլ կաթողիկոսին է փնովում։ Հասկացաք։ Բայց նույնիսկ կրթական մակարդակով իրար կողք կանգնել չեն կարող, այսպես ասեմ։ Իսկ ես կրթական մակարդակը նշում եմ, որովհետև
Ես համոզված եմ, որ մարդու կրթական մակարդակը դա ամենակարևոր Բայց մարդկանց են կրթում իրենք։ Մարդկանց չեն կրթում, ես չգիտեմ ում են կրթում, հասկացա, որովհետև ես չգիտեմ, ես մի ընկեր ունեի Վիգեն Ավետիս, քանդակագործ, որին այլևս բարև չեմ տալու։ Նախորդին մեր տաղավարում հյուր էր։ Ես չգիտեմ, այլևս էլ բարև չեմ տալու։ Այո, կրթվել նորաձև է շարժման բանախոս է եղել։ Ես երբ հասկացա, որ նա գնացել է այնտեղ, այլևս ուղղակի բարև չեմ տալու, այ հիմա եթերում խոսք եմ տալի։ Շնորհակալ եմ, պարոն Մադաթյան, անչափ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։ Իմ հյուրն էր հոգեբան Հայաստան դաշինքի անդամ Միրդադ Մադաթյանը, կհանդիպենք։